Գնաճի պայմաններում որքան դրամ եք նախատեսել ամանորյա ծախսերի համար? Ճիշտն ասած, գումարս այդքան չնչինա, որ չգիտեմ։ Հիմիկվա մտնում ես խանութ, ոչ մի բանին չի հերիքում, ամեն ինչ այդքան է թանկացել, որ չգիտեմ, այս տարի նոր տարի կլինի թե չլինի։ Ձեթը, հավը, ամեն միսը, մսի գինը դուք տեսել եք ինչքան է։ Հələ մտեք գմսի գինը նայեք։ Իսկ թոշակարոն բաբշե ոչ մի բան չի։ Ես մտնում եմ խանութ ու նայում եմ թոշակարոն, ի՞նչ է առնում։ Ու ճիշտ եմ ասում, շատ ցավալի է, որ այդպեսի է, էլի ինչքան մարդ են, ամեն օր մտնում ես, ամեն օր 20, 30, 40 դրամ թանկացնում են։ Ես որ ամեն անգամ հաճախակի եմ մտնում, ես դա տենում եմ։ Ու ցավալին են, որ ոչ մեկ չի խոսում, չեն բարձրաձայնում դա։ Միշտ իրանք ասում են, որ մեր գումարը չի հերիքում, քիչ ենք ստանում եւ այլն եւ այլ։ Զարդարանքներին այդքան գումար են տվել, թե պետությունը նայի, թե ժողովուրդը ինչ ձեւա ապրում։ Ես շատ շատերին եմ նամանան թոշակառուներ, ես որ մտնում, չգիտեմ, շատ ահավոր է։ Մարդը 28000 դրամ է ստանում, այդ մարդը հենա հեսա լուսն են թանկացնելու, գազն է, այդ մարդը ո՞նց ապրի։ Մենք աշխատող իտո չենք հասցնում, գնալով ամեն օր գները հերնում է։ Իրան գիտեն թե չեն, ապրանք կա, որ 150 դրամով մի անգամից բարձացել է, 150 դրամ, էտի ասեմ ձեզի իգիտի լորին, որը արժեր այն վաղ 2800 դրամ, ես մտել եմ խանութ, ինքը 150 դրամով մի անգամից գումարը հանել է։ Մարդիկ կարան ապրեն։ Բայց իշխանությունները լավ ապագայ են խոստանում ժամանակին։ Ոչ մի բան, հələ բոլորին մեկ հարցրեք, իրանք շատ բան, ինքը ինչ խոստում տվեց, ինքը իր խոստումը կատարեց, բացի վատից ոչ մի բան ես չեմ տեսել։ Ու ես շատ մարդկանց գիտեմ, որը առաջ նորմալ ապրում էին, թե իրանք ուսուցիչ էին, հիմա պոլիպեդը ձեռը կամ վերնիսաժում նստած են, դա շատ ցավալի է, ինքը նստած, ինքը հունվարից ասում է թանկանալու է, լուսը, գազը, ջուրը թանկացնում է, ինչի համար։ Ինքը մի հատ ասենց շրջի ու նայում, ինչքան մարդիկ, ինչքան թոշակառուն նստած են, թոխանութ մի հատ մտնի, տենա թե թոշակառուն ինչ ձևի է առևտուրանում, մի բուր սրանից, մի բուր նրանից։ Ձեր կարծիքով Պաշտոնյանի դեմս Փաշինյանի խանութ մտնում է սովորական։ Ոչ, խիպտի ինքը մտնի, ինքը չի մտնում, ինքը դա չի տենում, ինքը մենակ խոստումները տվեց, բայց ինքը ոչ մի բան չարեց, բացի վատից։ Ես չգիտեմ, էտի իմ կարծիքնա, կարող է մեկ ուրիշը մի ուրիշ ձև է մտածում, ես մտածում եմ այդ ձև։ Ինքը իր խոստումները ոչ մի բան, հələ հետ տվեք իր, ինքը որ այն վաղ խոսում էր, ինչեր ինքը ժողովուրդին խոստովանեց, ու ինչը ստացանք մենք, բացի վատից ոչ մի բան։ Ժողովուրդը ոչ մեկ չի խոսում, հələ հենա ժողովուրդը մի քիչ ջահելներին չէ, բայց միջին տարիքի մարդկանց հələ հարցրեք, ուղղակի ինքը թո մեկ-մեկ հելնի զբոսնի ու տենա իր ժողովուրդը ինչ ձևա ապրում։ Այդքան մի բան, մի հատ թոշակառուին նայի, մնացած ժողովուրդին նայի, թե ոնց են ապրում։